Մանդատը տրվել է իմ քայլը կուսակցությունների դաշինքի ինտերական ցուցակի հերթական հաջորդ թեկնածու Անուշ Քլոյանին։ Իմ քայլից Անուշ Քլոյանն է ստանում Երևանի ավականու նախկին անդամ փոխքաղաքապետ դարձած Գայանե Մելքոմ Մելքոնյանի մանդատը։ Անուշ Քլոյանը մարտի 1-ի զոհերից Գոր Քլոյանի քույրն է։ Այս գործով դատավարության ամենաակտիվ մասնակից Սարգիս Քլոյանի դուստրը։ Պատահական է, որ վերջին 2.5 տարում պետությունից առնվազն 4 տասնյակ միլիոն դրամ ստացած Քլոյանի դուստրն է։ Քաղաքապետարանում պաշտոն ստանում այն ժամանակ, երբ խոսում են Քլոյանների սրտի վարչապետ Փաշինյանի ու քաղաքապետ Մարությանի միջև լարվածության մասին։ Ռումբ է, որ շուտով պայթելու է։ Կարճ այսպես են քաղաքապետարանում իրավիճակը նկարագրում լույս խմբակցության անդամները։ Վաղուց խոսակցություն է պտտվում, որ ավականին անհաշտ է Մարությանի հետ, և դա արդեն տարուց ավել է, որովհետև կհիշենք նախորդ ամռանը, եւս խոսակցություն էր պտտվում, որ պատրաստում են Մարությանին փոխեն, և վերջերս նույնիսկ խոսակցություն է պտտվում, որ ներքին բունտ է հասունանում։ Ներքին բունտ Մարությանի դեմ իմ քայլականների գրողներով։ Լույս խմբակցության աչքից չի վրիպել Փաշինյանի թերթի հոդվածը, որտեղ շահարկվում է քաղաքապետի անչափահաս երեխաների Չեխիայի քաղաքացի լինելու հանգամանքը։ Նորից պատահականություն, թե Թեհմին Ավարդանյանը, որ 13 տարեկանից է կարդում հայկական ժամանակ, վստահեցնում է, այնտեղ ոչ մի տեքստ պատահական չի գրվում։ Այստեղ պատահական որևէ բան մանգալ պետք չի, որովհետև կարծում եմ, որ իշխանությունները հստակ Մարությանին հասկացնում են, որ ընկեր ջան, հասկացան, կաշը գնաց, կաշը եկավ, կաշը սկսվեց, հերիքա։ Ընդդիմությունը իշխանական թերթին նաև այն հոդվածն է նկատել, որտեղ քաղաքապետարանում պետական վերահսկողական ծառայության ստուգումների մասին է ասվում։ Եթե միամիտ լինեինք, կկարծեինք, թե վարչապետի թերթն այնքան անաչառ է, որ իր ընտրած քաղաքապետին է քննադատում, ասում է Դավիթ Խաժակյանը, ինքը միամիտներից չէ։ Սա պետք է նկատի յուրաքանչյուր անձով ներգրավված այս իշխանության մեջ և իմանա, որ այն պահից, որ կհրաժարվի կատարել այս իշխանության քմահաճույքները, նա կարժանանա ամենա վատ վերաբերմունքին և իրավապահները կսկսեն իրենով զբաղվել։ Խաժակյանի կարծիքով Մարությանի աշխատելավոճը ամենևին չի փոխվել։ Պարզապես այն ժամանակ Փաշինյանին ձեռնտու էր այս քաղաքապետը, հիմա կարծես այնքան էլ չէ։ Հիմա կարծես նրանց մեջ կան լրջագույն խնդիրներ, որոնց արմատը ես չգիտեմ, բայց այդ խնդիրները տեսանելի են, և Փաշինյանը գործադրում է ցանկացած գործիքակազմ, երեխաների քաղաքացիություն, իրավապահ մարմիններ, այսինքն նա ի պաշտոն է ցանկացած լծակ օգտագործում է իր բերած քաղաքապետի դեմ, քաղաքապետի նկատմամբ։ Ավականու անդամ Անի Խաչատրյանին չի զարմացնում քաղաքապետի ու իմ քայլականների միջև գզվրտոցը։ Նկատում է, ի սկզբանե ավականու իմ քայլի խմբակցությունը բևեռների է բաժանված եղել։ Իրենք իրենց քաղաքապետին, ես կարծում եմ, որ ավականին, հա, քաղաքապետի թիկունքը պարտավոր էր լինել, բայց այս ավականին իր իշխող ուժը միշտ հարված է հասցրել իրենց թիմի ղեկավարին, ում բերել են իրենք իշխանության։ Մարությանը այդքան քաղաքական կամք չունի, որ բացի այստեղ ընտեղ նստելուց և պատերի տակ, այսպես ասած, խոսելուց, որ իշխանությունները վատն են, որ իշխանությունները սխալ քաղաքականություն են վարում, կառավարության հետ անհաշտ են եւ այլն, ոչ ժամանակն է, որ Մարությանը դա կամ հրաապարակային խոսի։ Ավականու ընդդիմադիր անդամները վստահ են, որ երկրում ռազմական դրությունը հանելու հենց հաջորդ օրը կպայթի ռումբը։ Հիմա քաղաքապետին անվստահություն չեն կարող հայտնել, ռազմական դրությունն է խանգարում։ Լիլիթ Գասպարյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։